Parevtes, Aramadian Hastani Vedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan to Argumne, Isor Yetero. Aramadian Hastana Betkenerga Katavi, Met Baderas Miharuram Yagin. Bagdasarova, Chishnegadadze. Gisharnak Vihastani Hanrabedutian, Bashwamchan, Naharutian, Bad Viragutian, Aitze, Lipanan. Trump Haidaradze, Irani Het nor Hamatana Kirgen Keluba Drastagamutian Masin. Techarneri and Danike Gabriel Neruvera, Asharen Megusatad. Արանց Հալեբի մնացածները գամ Հալեբը Թուքեք Բոլսո մեջ լիսեցած է սուրյական հագամարտության ժամանակ փախստական դարձած հայրու մասին քիրք։ Արեմդյան Հայաստանը պետք է ներկա գտնվի մեծ բادرազմի 100-ամյակին։ Պաշտոնական թիմում ուղված նախագահ Մակրոնին հոգդեմպեր 2018 թվական։ Ի ուշադրություն Ֆրանսայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի բարոն նախագահ 2018 թվականի հոգդեմպերի 5-ին ձանր, բայց հանդիսավոր մթնոլորտի մեջ ցուկ պատմական որոշում կայացուցիկ, Շարլ Ազնավորին արժանացնելով ասկային մեծարման որպես թերասան եւ ընդհանուր ժառանգությունը գրող ֆրանսացի եւ հայի։ Մարդու ասկային մեծարման, ով իր խորունք հետքը թողած է ոչ միայն բազմաթիվ ֆրանսացի եւ հայ սերունդներու, այլ եւ ամբողջ աշխարհի բոլոր դղામարդկանց եւ կանանց հոգիները ներս, թարնալով մարդկության արդարադատ կորձիչ։ Մենք միայն գտնանք համացայն ըլալ ձեր միանշանակ եւ միապանող որոշման հետ եւ խոնարհաբար ցեզի գհղենք մեր շնորհակալությունը։ Շնորհակալությունը այն բոլոր մարդկանց, որոնց կամքը ներկայացնելը իմ բարդականությունս է ցեղասպանության են վերաբրած հայերու ժառանգներն են։ Անոնց, որոնք նկարագրված են երկի հետեւյալ հատվածին մեջ, մահը վրա հասավ առանց անոնց դարիքը հարցնելու, քանի որ անոնք մեղավոր էին հայ ժողովրդի զավակն ըլալու համար։ Հայաստանի այս ավակները բարոն նախակա, որոնք ներկրաված էին արևելյան լեգիոնին մեջ եւ գտնվեին Ֆրանսայի Հովանիի ներքո, որբեսի Գիլիգյան ազատագրեի եւ Թարնայ Արեմադյան Հայաստանի ասկային փանագի գորիզը։ Այս հայ ավակները բարոն նախակա, Արեմադյան Հայաստանի դարածքեն ջանցված են Ֆրանսայի եւ Թաշնագից պետություններու գողմե եւ դարձած են մեծ բادرազմի ռազմական ուժ։ Հայաստանի այս ավակները բարոն նախակա, որոնց առաջնորդած եւ ղեկավարած է իրենց նախակա Բողոսն ու Բարփաշան, պատրաստված են իրենց հայրենիքի լիարժեք ազատագրման համար։ Մեծահոգի Ֆրանսան հաբարդորեն գիշե, որ ինքը բադիվն ունեցած է Հայաստանի որդիներուն բազմաթիվ սյուներ վստահելու, զոր անոնք ոգևորությամբ կրած են։ 1920 թվականի օգոստոսի 19-ին զորավար Քուղոսը այն Հայաստանն է, բարոն նախակա, որ ես ընդրվելով իմ ժողովրդին գողմե, բադիվն ունիմ այսօր ներկայացնելու պաշտպանելու համար 100 տարի առաջ ցերկվերված անոր իրավունքները, ինչպես կհիշեցնե եւ ցույց կտա պատմությունը։ Հայաստանը Արեմադյան Հայաստանի դարածքին ներկայացուցչության բացակայությունը հետո բաժնված է Օսմանյան գայսրութենեն, սակայն այսօր վերագազմավորված է ըստ նախակահ Բողոսն ու Վարփաշայի գողմե ստեղծված եւ գազմավորված պաշտոնական հաստատություններուն։ Հետևաբար, որպես մեծ բادرազմի բادرազմող երկիր, ես կխնդրեմ ցեզ մեծ թույլտվությունը մասնակցելու մեծ բادرազմի Զինաթաթարի եւ Փարիզի արվարձաններու պայմանակեի 100-ամյակին նվիրված արարողություններուն, որոնք կծառայեն որպես մեր pedagogical հաստատություններու բաստոնական ճանաչման հիմք։ Բարոն նախակահ, թույլ տվեք ցեզ հղել իմ հարկանքը։ Հույս ունիմ, որ դուք կգարտակ իմ հարկալի վերաբերմունքին հավաստիանալու համար հարկանքով Արմենակ Աբրահամյան, Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ։ Մերձավոր Արևելքի եւ Գետրոնական Ասիայի ուսումնասիրության կենտրոնի դնորեն Սեմյոն Բադասարովը Վլադիմիր Սոլվոյի հետ հարցազրույցին խոսած է Հայաստանի ներկայիս անվանման մասին։ Հայկական ամենամեծ սփյուռքը Ռուսաստանն է, որտեղ Գաբրին նույնքան հայեր, որքան Արևելյան Հայաստանի մեջ, որը ներկայիս կգոչվի Հայաստանի Հանրապետություն։ Ինչու գսեմ Արևելյան Հայաստան, որովհետև երբ ինձ կհարցնեն Հայաստանի Հանրապետություն, ես կսեմ, թե չեմ պաշտոնական անվաներ, բայց երևի ճիշտ կլինի անվանել Արևելյան Հայաստան, որովհետև այդ պատմական Հայաստանի 7%-ն է, ասաց Բաղդասարովը։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին խորհրդային Ռուսաստանի ժողովում խորի գոմի ընդունված Թուրք-Հայաստանի մասին Արևմտյան Հայաստան դեկրետով ջանցված է Թուրք-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդդուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվարի 19-ին Փարիզի վիհաժողովի ժամանակ Թաշնագից դերություններով քերակույն խորհրդի գողմե դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սան Ռեմոյի կոնֆերանսի ժամանակ դե յուրե ջանցվեցա որպես անկախ եւ ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թուրքական սահմանը։ Հարգ է նշել, որ Արևմտյան Հայաստանի պետությունը մագի գողմե չէ ջանցված Թուրքիայի գողմե բռնաստված լինելու պատճառով։ Հիշեցնենք, որ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի քրաված դարաստներուն թուրքական երեք կառավարությունների գողմե փնիկ հայ ժողովրդի ենթարկված է ցեղասպանության։ Գարին Էրզրում քաղաքը Արևմտյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքն է, որը ջանցված է Թաշնակից պետությունների գողմե 1920 թվականին։
Նոյեմբերի 2-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնագետ Դավիթ Տոնոյանի գլխավորած բադվիրակությունը այցելածելի փանանի մեջ Մագի Հովանույն ներքո Յունիֆիլ խաղաղապահ առաքելությանը ներգրաված հայկական տասագի դեղագայման վայր կդեղեկացնեն Պաշտպանության նախարարության լրատվական ծառայությանը։ Յունիֆիլ առաքելությունը մասնակցող ուժերու ռազմապահայում պաշտպանական քերադեշության ղեկավարին թիմավորած է հայկական զորախմբի հրամանատար մայոր Լեոնիդ Հովանիսյանը։ Դավիթ Տոնոյանը աշխատանքային քննարկում անցկացուցած է ռազմապահայի հրամանատարության և խաղաղապահ առաքելությանը ներգրաված զինծառայողներու մասնակցությամբ։ Պաշտպանական քերադեշության ղեկավարը կրարած է կատարել ռազմապահայի հյուրերու մադյանին։ Հանդիպման ավարտին Դավիթ Տոնոյանի գլխավորած պատվիրակությունը ուղևորված է հայ խաղաղապահներու պատասխանատվության տարածք։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու առաջնորդ Դոնալդ Թրամփը նշած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգները պատրաստ է Իրանի հետ նոր ավելի համաբարփակ համաձայնագիր կնքել, գահաղորդել Արթին՝ վկայակոչելով Սպիտակ Դանգայքի հրապարակված հայտարարությանը։ Ամերիկյան Միացյալ Նահանգները, ինչպես և նախկին ժամանակ, պատրաստ է նոր պայմանագիր կնքել ավելի համաբարփակ համաձայնագիրը Իրանի հետ, որը ընդմիշտ արգելափակած է միջուկային զենքի ուղին և անդրադարձած է անոր չարամիտ գործողություններով ողջ սպեկտրին և որուն արժանի է իրանցի ժողովուրդը, ըսված է փաստաթուղթի մեջ։ Թրամփը ընդգծած է, որ քանի թեր նոր պայմանագիր չէ կնքված, պատմական բաժամիջոցները ուժի մեջ կմնան։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Իրանին գոչերած է հրաժարվել միջուկային հավանականություններեն, փոխել իր ապակառուցողական վարկը, հարկել իր ժողովրդի իրավունքները և վերադառնալ թեպի բարեխիղճ բանակցություններուն։ Ավելի վաղ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոն հայտարարած էր, որ Իրանի թեմ գիրարվող Ամերիկյան Միացյալ Նահանգներու նավթային պատժամիջոցները չեն աստեր 8 երկիրներու վրա։ Հոսանդերան քաղաքին քաղաքագրթութեն են գդրված գաբրի թեշարների ընտանիքը գահայտնե ozgurdersim.com-ը։ Թուրքիայի երզնգանահանքին Բինգոլի և Դերսիմի լեռներու միջև գտնվող Քոշան լեռնակակատին դարիներու շարունակ աշխարհեն մեկուսացված գաբրի թեշարների ընտանիքը։ Ընտանիքի մասին պատմած է լեռնակնած Իսմայիլ Աթեշը, ով 2500 մետր բարձրության վրա հայտնաբերած է աշխարհեն մեկուսացված ընտանիքին։ Բարձված է, որ ընտանիքի անդամները, բացի մոդակայքեն գտնվող քյուղեմը, այլ բնակավայր չեն տեսած և գվախնան որևէ քաղաք գնալ։ Հուսեին Թեշարի խոսքերով իրենց նախնիները 300 տարի ապրած են այստեղ, այս տունը իրենց մնացած է իրենց բաբերեն։ Աննշած է, որ ոչ մեկ թեպք չեն լքի իրենց տունը։ Անլրագրողներուն պատմած է, որ Հոշանլերը գհամարվի Սուրբ Լեր Ալիևիներու համար, այս իսկ պատճառով անոնք երկար ժամանակ գաբրին այստեղ։ Ընտանիքի հոր խոսքերով 10 երեխաներ են, 5-ը 20 տարի առաջ դուն են հերացած են ու այլևս չեն վերադարձած։ 5 երեխաները թբրոց երբեք չեն կացած և թուրքերեն չեն գրնար խոսիլ, իսկ իրար հետ գխոսին ժեստերով և հնչյուններով։ Նշված է, որ առանց լույսի և դարագան գենցաղային պայմաններով ապրող ընտանիքը ալյուրով և կարտոֆիլով կօգնեն մոդագայքի գտնվող քյուղի բնակիչները։ Հրադարակված է Սուրյական հակամարտության դարիներուն հայկական սպյուրքի մայր համայնքի հալեբահայության վերաբրածներու մասին թուրքերեն քիրք։ Այն լույս ընկած է Իստանբուլի գործող հայկական Արաս հրադարակչությունը։ Քիրքի հեղինակը թուրք լրագրող CNN թուրքի խմբակիրներեն ու Ագոս Հայկական Բարբերականի նախկին լրագրողներեն Սերդար Քորուջուն 2013 թվականին սկսած նախագիծի շրջանակներուն զրուցած է Հալեբը հարգատրված լեկացուրի հայրու հետ Թուրքիոյ մեջ, Հայաստանի մեջ ու Արցախի։ Քիրքին խոսելով անոնց վերաբերած դժվարություններուն, ցեղասպանության վերաբերած հայերու ժառանգները լալով հանդերձ պատմության մեջ երկրորդ անգամ փախստական թարնալու ճակատագիր, ապակայի հերանգարներու, երազանքներու ու նպատակներու շուրջ։ Պետք չէ մոռանալ, որ Հալեբցի հայերը իրականում արևմտյան Հայաստանեն են, այսինքն հին Հալեբցի չեն։ Այո, անոնք ծնած մեծած են Հալեբի մեջ, սակայն եթե պատմությունը ուրիշ կերպ զարգանար, եթե չլար ցեղասպանությունը, անոնք պետք է ծնվեին Անտաբի մեջ, Քիլիսի, Վանի, Սասունի մեջ։ Ինձի հետ զրուցած սուրյացի հայերու մեծ մասը թուրքերեն գիտեն։ Հալեբի հայկական բարբերականներեն Կանցասարի հետ զրույցի ժամանակ կպատմե Քորուջուն։ Բարբերականի հետ զրույցի ժամանակ թուրք լրագրողը փաստած է, որ նախագիծի շրջանակներուն իր ամենադպավորիչ ուղևորությունը Արցախի այցն էր, ու զրույցը այնտեղ հաստատված սուրյա հայերու հետ։ Այստեղ ցանած են Հալեբեն ու անոր շրջակայքեն բերված ծերմերով դարբեր փույսեր, իսկ անոնց մեջ թուրս սկսվում է Ցիտենիի հսկա այքին։ Թող մեր արմատներն ալ այս հողի մեջ այդպես տարածվին ու մնան, գիհիշե Քորուջուն։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ալա Լևոնյանի և Անդրանիկ Մանուկյանի կատարումներեն լեյլումների ստեղծագործությունը։
Սահելովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեցուն։ Մնացեք խաղությամբ։